Լորու մարզում աշխատանքային իրավունքի ամենատարածված խախտումներն առնչվում են վերջնահաշվարկի տրամադրմանը, չօգտագործված արձակուրդի փոխհատուցմանն ու աշխատավարձի վճարմանը։ Վանաձորում մեդիակենտրոնի կողմից կազմակերպված քննարկմանը մասնագետները ներկայացնում են այն ոլորտները, որտեղ այս խախտումները գերակշռում են։ Ամենաշատ երևի խախտումը կատարվում է շինարական ոլորտներում, որովհետև սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում, երբ պետք է իրականացվի շինարարությունները կամ բանը, ասեմ ձեզ, թեկուզ հենց կարելի է ներկապահեն, ասենք, մեր Վանաձորը, քանի որ դեռ չկա ավականու որոշում, բայց երկուստեք ինչ-որ եկել են համաձայնության, որ պետք է աշխատանքները կատարվի, այդ ժամանակ ստացվում են, որ բանվորն աշխատում է, բայց իրանք աշխատավարձ չեն տալիս պայմանով, որ դե կեղնի կտանք, այսինքն դուրս է գալիս, սենց ասեմ, որ պետությունը չի փոխանցել դեռ գումարը, բայց աշխատողն էլ դրա հետ կապ չունի, անկախ ամեն ինչից գործարտում պարտավոր է մինչև հաջորդ ամսվա ամսի 15-ը այդ գումարները տա։ Իրավաբան Անի Չատինյանն ասում է, թվարկվող խախտումներին պարբերաբար հանդիպում են և պետական, և մասնավոր ոլորտներում։ Հաճախի հայտ եկող խախտումներին մասնագետն ավելացնում է նաև հաստիքի կրճատման հիմքով աշխատանքից ազատման դեպքերը, եւ չի պահպանվում անգամ օրենքով նախատեսված ծանոթման կարգը։ Եվ օրենքով եւ Հայաստանի Հանրապետության վճռապետգիտական ունի մի քանի նախադեպային որոշումներ այն հիմքով, որ երբ գործատուն այդ հիմքով հաստիքի կրճատման հիմքով աշխատանքից ազատում է աշխատողին, պարտադիր պետք է ապահովի այն պայմանը, որ առաջարկվի այլ աշխատող աշխատանք իր մոտ այդ պահին առկա թափուր հաստիկներից այլ աշխատանք։ Ըստ Չատինյանի, եղել են դեպքեր, երբ գործատուի ներկայացուցիչը դատարանում նշել է, որ աշխատակիցը առկա հաստիկներից որևէ մեկը չէր կարող իրականացնել, այդ իսկ պատճառով այլ աշխատանք չի առաջարկվել։ Սակայն ՀՀ վերաքննիչ քաղաքացիական դատարանն այս առնչությամբ նշել է, որ հաստիկի կրճատման հիմքով աշխատանքից ազատելն արդարացված է, եթե տվյալ աշխատակցին առաջարկվել է թափուր հաստիկների ցանկից որևէ բան ընտրել, սակայն նա հրաժարվել է։ Չնայած խախտումների բազմազանությանն ու ծավալներին, աշխատողները միշտ չէ որ շտապում են դիմում բողոքներ ներկայացնել կամ իրավապաշտպան կազմակերպությունների օգնությանը դիմել։ Սովորաբար ավելի մեծ քանակի հարցերն ու խնդիրներն առաջանում են այն ժամանակ, երբ որ գործատուի հետ արդեն լուծվում է պայմանագիրը։ Պայմանագիրը լուծելուց հետո արդեն, երբ որ աշխատանքից, այսպես ասած, զրկվում է աշխատողը, այդ ժամանակ նոր սկսում է բարձրացնել, թե աշխատանքի ընթացքում տեղի ունեցած խախտումների խտրականության վերաբերյալ։ Գագիկ Մազմանյանը վստահեցնում է, 2021 թվականի հուլիսին առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի վերահսկողական գործառույթների ընդլայնումից և անանուն դիմում բողոքների համար նախատեսված employeeprotect.am կայքի գործարկումից հետո խախտումների վերաբերյալ դիմումների թիվը մեծացել է։ Մենք ունենք ընդհանուր դիմումների վերլուծության վարչություն, որը, ասեմ ձեզ, նայելով նմանատիպ դիմումները, կատարում է ինչ-որ վերլուծություն ու արդեն դա մեզ տրամադրում է որպես տեղեկատվություն, այդ ժամանակ տեսչական մարմինը նախաձեռնությամբ փաուցում է վարչական վարույթ, որպեսզի այսինչ տեղերը ստուգի, նման այդ երևույթները կան թե չկան, բայց դիմումը որպես դիմում ընթացք չի տրվում։ Ստուգումների արդյունքում պարզվել է, որ դիմումներում եղել են ինչպես կեղծահազանգեր, այնպես էլ իրականությանը համապատասխանող տեղեկատվություն, որը հանգեցրել է տարբեր կազմակերպությունների գործունեության դադարեցմանը։